Քաղաքական ակցիա եւ այլևս ազգային ժողովի ամբիոնից ցույց չեմ տալու սուտ խոսեք հերիքա արդեն հոգիներից վրա է Տիկին Թովմասյանին ոչ մեկ չկպնի Չեմ ազատելու ես շարունակելու եմ իմ քաղաքական ակցիան ես չեմ ազատում ամտամության ես չեմ ազատում դուք եք որոշում դուք ընդհանրապես ես դահլիճում իրավունք եք լինելու Zerat kaşı. Kapak yak zerat kaşı. Zerat kaşı. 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 Zerat kaşı takın. Zerat kaşı takın. Zerat kaşı Tamam.
աշխատում եմ։ Չմոտենակ էստեղ, դու դուրս չեք էստեղից։ Հիմա արդեն հորս է եկել, բայց տեսած ես։ Այսպես արդեն գրավել են ամբողջ, ամբողջ ընդդիմությանը դուրս է։ Այո, դու դուրս արեք, ամսին է համանդրական գործընթաց ամբողջ ընդդիմությունը կամ իմ կողմից։ Դե դուքի ասացիք, հաթաթ են գործել, եկեք դուք եք դուրս։ Ես դա տեսել եմ դա։ Հիմա հանգստացա, դիկին հանգստացեք, ես անգամ ծանր չեմ ունել։ Հանգստացա։ Ջա։ Հանգստացեք, չէ՞ որ ընենք հանգստացեք։ Ծաղիկ։ Հանգստացեք ձեր տեղը։ Այո։ Դիկին հանգստացեք։ Ծաղիկ ու ծաղիկ։ Հանգստացեք։ Ահա, լավ, շատ։ Շատ լավ։ Նստեք, սպասեք ձեր տեղը։ Սպասեք։ Անդամությունը ծաղիկ ու ծաղիկ։ Դուր ծաղիկ։ Ես հասկանում եմ, որ դուք զարմանալի եք, բայց դուք Ստեսյուն Իրանց ախորն ու իրենք Իրականում կոչը լոգում էին սահմանադրական գործընթացը այս